Շնորհակալություն, պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, այս նախագծով հարկային օրենսգրքում նախաձեռնված փոփոխության ենթաօրենսդրական կարգավորումն ենք ներդնում։ Հիշեցնեմ, մենք 25/10/23 թվականին հարկային օրենսգրքում լրացումներ եւ փոփոխություններ ենք կատարել, որը միտված էր շրջանառության հարկի համակարգում փաստաթղթավորման պահանջները ներդնելու եւ ստվերի կրճատման նպատակ ուներ։ Հիշեցնեմ, որ ենք էին այդ կարգավորումները, ներկա կարգավորումներով շրջանառության հարկ վճարողները ազատված են հարկային գործակալի պարտականությունից, երբ որ շուկայի ձեռբերում են անում ֆիզիկական անձանցից եւ չեն պահում եկամտային հարկը։ Դա բազմաթիվ չարաշահումների առիթ էր տվել եւ ստվերային շրջանառությունը այդ հարկման համակարգում տարիներով մեծացել է։ Եվ մենք ներդրեցինք մի կարգավորում, ըստ որի շրջանառության հարկ վճարողները այսուհետ կունենան հարկային գործակալի պարտականություն, այսինքն պարտավոր կլինեն ֆիզիկական անձանցից գնումների դեպքում սահմանված դրույքաչափով հաշվարկեն եւ պահեն եկամտային հարկը։ Եվ հիմա կառավարության այս որոշմամբ ներդնում ենք հատուկ փաստաթղթավորման կարգ, ըստ որի ֆիզիկական անձից ձեռբերումներ կատարելիս անձինք պարտավոր են էլեկտրոնային համակարգով որոշակի հաշվառում վարել, նշելով մի շարք տեղեկություններ։ Մասնավորապես նախագծով առաջարկվում է կարգավորել այդ փաստաթղթերի դուրսգրման դեպքերը, կարգը եւ ժամկետները, եւ բաղկացած է լինելու հետեւյալ տեղեկություններից։ Ֆիզիկական անձի ձեռբերման փաստաթղթերը էլեկտրոնային եղանակով դուրս են գրվում ձեռբերող կազմակերպության կամ անհատ կողմից ապրանքի ընդունման բկային մարմնի էլեկտրոնային հաշվարկային փաստաթղթերի համակարգի միջոցով։ Փաստաթղթում պարտադիր ներառվում են դրա վավերապայմանները, ապրանքի անվանացանքն ու քանակը, միավորի գինը, ընդհանուր արժեքը, ֆիզիկական անձի, ինչպես նաև ձեռբերող հարկ վճարողի տվյալները։ Փաստաթղթերը դուրս են գրվում ապրանքի, այդ թվում գյուղատնտեսական արտադրանքի ձեռբերման և ֆիզիկական անձի կողմից կանոնադրական կապիտալում գույքի ներդրման դեպքում։ Էլեկտրոնային եղանակով դուրս գրվող ֆիզիկական անձի ձեռբերման փաստաթղթերը հաշվառվում են հարկային մարմնում։ Ընդ որում հաշվառվում են դուրս գրված բոլոր փաստաթղթերը, այդ թվում սխալ տվյալներով լրացված և դրա փոխարեն ճիշտ տվյալներով լրացված փաստաթղթերը։ Համալիր հարկային ստուգմամբ կամ չափագրմամբ ստուգված կամ ուսումնասիրված ժամանակահատված ժամանակաշրջաններին վերաբերող ֆիզիկական անձի ձեռբերման փաստաթուղթ չի կարող դուրս գրվել։ Այսինքն այս նախագծով կկարգավորենք և կներդնենք էլեկտրոնային հարթակ, որտեղ ֆիզիկական անձանցի ձեռբերումները կլինի հաշվառել էլեկտրոնային եղանակով, և հետագա հարկային զգողության շրջանակներում հարկ վճարողները հնարավորություն կունենան իրենց ձեռբերումները հիմնավորել այս էլեկտրոնային համակարգի միջոցով։ Այս նախագիծը ուժի մեջ է մտնելու 2025 թվականի հունվարի 1-ից, ինչպես որ ուժի մեջ է մտնելու հարկային օրենսգրքի վկայակոչված փոփոխությունը եւ լրացումը, 25 թվականի հունվարի 1-ից հետո ծագած հարաբերությունների նկատմամբ է կիրառվելու, եւ սա կնպաստի շրջանառության հարկի համակարգում ստվերի կրճատմանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բադասյան, դա վերաբերվում է եւ ֆիզիկական եւ ռեզիդենտ ֆիզիկական անձանց եւ ոչ ռեզիդենտ։ Այո, պարոն Գրիգորյան, ցանկացած ձեռբերում ֆիզիկական անձից եւ շրջարկով աշխատողները եւ ԱՀ-ով։ ԱՀ-ի դեպքում մենք այդպիսի խնդիր չունենք, որովհետեւ այսպես թե այնպես հարկային գործակալի այնտեղ պարտականությունը կա, սա վերաբերում է շրջանառության հարկի համակարգի։ Եվ տնտեսավարողը հավելյալ նվազեցման էֆեկտ է ստանում արդյունքում, թե ուղղակի փաստաթղթավորում ենք գործում։ Փաստաթղթավորում ենք, պարոն Գրիգորյան, որովհետև շրջանառության հարկի համակարգում իրենք ազատված էին հարկային գործակալի պարտականությունից, հիմա ներդնում ենք, բայց այս համակարգը կօգնի ինչին։ Հետագայում, եթե կառավարությունով քննարկենք եւ որոշենք, օրինակ, ավելացված արժեքի հարկի տարբերակված դրույքաչափ կամ որոշ տեղերում հաշվանցման իրավունքի ներդնման ընթացակարգ սահմանենք, օրինակ հիմա հանրային սննդում այդ խնդիրը կա, դրա համար իրենք շրջանառության հարկման համակարգում են անկախ շեմից, կամ օրինակ առևտրի սրահները, երբ որ գյուղացիներից են անմիջապես գյուղատնտեսությամբ զբաղված անձանցից են անմիջապես ձեռբերումները անում, եթե հետագայում հաշվանցելու իրավունք օրինակ տանք, այս համակարգը կօգնի դրան, այսինքն մենք պատրաստ կլինենք նման որոշում կայացնելու։